Welcome to Frontlines. We'd like to welcome our viewers from across the United States and Canada, throughout Europe and the Middle East, as well as in Armenia and, of course, Artsakh. As we are in the last week running up to the parliamentary snap elections, the campaigns in Armenia have heated up, the issues have become more tense, and the discussions, of course, have become somewhat vitriolic in some instances, but have definitely become quite animated. We are here to try to introduce the ideas that are governing the discourse with respect to the elections, as well as try to get behind some of the rhetoric and try to get to some substantive answers regarding the positions of various candidates and political parties with respect to the future of Armenia, the security of Artsakh, and other issues, including economics, that concern the Armenian voting population, and of course, Armenians throughout the world. And with that, I'd like to pass it on to my co-host, Garo, to introduce our guests for today. Thank you, Karnig. Good morning, everyone in Armenia and Artsakh. Good evening in the United States, and good day everywhere else. Our guest today is Davit Harutyunyan, the former Justice Minister of the Republic of Armenia. I want to start by identifying what Mr. Harutyunyan is involved with these days. He is, these days, the representative of the I Am Honored Badivunem bloc of candidates in the upcoming parliamentary elections that will take place in Armenia on June 20th. For those of you who may not be aware, the Badivunem coalition is an alliance of the Homeland and the Republican Party of Armenia. It is headed by the former National Security Chief of Armenia, Mr. Artur Vanetsyan. Our guest has, to his credit, a long list of noteworthy legislative achievements. I would like to share a few with you this moment. Between 1998 and 2018, in the positions of Minister and Chairman of the Permanent Committee of the Parliament on State and Legal Issues, our guest has drafted or supervised the drafting of most of the legislative acts of the Republic of Armenia, including the Constitution of 2005, the Constitution of 2015, the Judicial Code, the Civil Procedure Code, the Administrative Code, the Administrative Procedure Code, the Criminal Code, the Law on Principles of Administration and Administrative Proceedings, the Law on International Treaties, the Electoral Code, the Law on Advocacy, the Law on Notaries, the Law on Protection of Whistleblowers, the Law on Prevention of Domestic Violence, the Law on Licensing, the Telecommunication Law, the Law on Energy, and the Law on Water Management. Some of his professional experiences are director of Luis Foundation, founding partner of Davit and Partners Law Firm, Minister of Justice of the Republic of Armenia from 1998 to 2007, and then again from 2016 to 2018, Minister Chief of Staff of the Republic of Armenia, 2014-2016, head of the Armenian delegation at the Parliamentary Assembly of the Council of Europe, 2007 through 2014, 1995 through 1997, and 2007 to 2014, member of the Parliament of the Republic of Armenia, chairman of the Permanent Committee on State and Legal Issues, 1997, chief advisor to the mayor of Yerevan, Armenia, and 1989, going as far back to 1995, principal of Experimental Secondary School. By way of education, Armenian Academy of Sciences postgraduate program in computer science, PhD in computer sciences. Rostov State University, Russia, Department of Law, LLM. Yerevan State Pedagogic Institute, Armenia, Department of Psychology, MS. Well, with such credentials, I want to welcome Mr. Davit Harutyunyan, and I want to say that which begs the question: why not lead this this bloc of candidates for the state parliamentary elections? Mr. Harutyunyan, բարի եկած եք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ուրախ եմ հանդիպման համար։
Հարցը հասկանում եմ հարցի էությունը եւ նշեմ հետեւյալը բնականաբար խորհրդարանական պետության ամբողջ գաղափարախոսությունը կամ տրամաբանությունը քաղաքական այն է որ ցուցակի առաջին համարը հավակնում է վարչապետի պաշտոնին իսկ ինչ է նշանակում վարչապետի պաշտոնին հավակնելը վարչապետի պաշտոնը դա ոչ թե այս կամ այն նեղությամբ մասնագիտական կարողություններ ունեցող անձն է այլ անձ որը կարող է հատկապես այսօր կոնսոլիդացնել առավել կարող ուժերը ղեկավարել որովհետև մարտահրավերները որ կանգնած են մեր առջև Հայաստանի եւ Արցախի առջև աննախադեպ են վերջին 100 տարվա ընթացքում մենք նման մարտահրավերներ չենք ունեցել ինչ վերաբերում է կարող եմ պատասխանել նաեւ երկրորդ հարցին ինչու ես ցուցակում չեմ որովհետև ես անգամ չեմ հավակնում այս պահին դինել ազգային ժողով այստեղ կարևոր մի պահ կա ես իմ մասնագիտական ողջ կարողությունները պատրաստ եմ ներդնել Հայաստանի զարգացման համար բայց խորհրդարանում կամ կառավարությունում անընդհատ պետք է տեղի ունենա սերնդափոխությունը առավել կարևոր սկզբունքներից մեկը պետք է լինի եւ անկախ նրանից որ դու քեզ կարող ես գնահատել փայլուն մասնագետ կամ որ անգամ քո մասին ունես չափից ավելի բարձր կարծիք միևնույն է դա պետք է լինի այսպես ասենք քո աթոռի վերևի ամենակարևոր կարգախոսը սերնդափոխություն անգամ եթե քեզնից հետո գա ավելի թույլ նախարար կամ ավելի թույլ падգամավոր միևնույն է սերնդափոխությունը կարևոր է հակառակ դեպքում երկիրը ծերանալու է ինչպես ցավոք սրտի բնակչության առումով մենք ունենք Շատ բարի շնորհակալություն Karnig ամեցեք Yeah, Mr. Harutyunyan, I'd like to move to a subject that has been I would say the top line issue in your alliance, an issue that relates to the security of Armenia and Artsakh. That has been one of the main pillars of the alliance's position. And I wanted to ask you, and this is a question we've asked others as well, and I wanted to ask you in very concrete terms. What is it that the alliance seeks to bring in terms of security to Artsakh and Armenia? We understand looking backwards within the last 9 months to 12 months, the security issues that have arisen clearly. But with respect to some of the pressing issues, such as border security, the status of Artsakh, the role that Armenia will play in the future of Artsakh, given the fact that Russian peacekeepers now provide the security for Artsakh. What is the vision of the alliance, perhaps your vision, as to the role that Armenia can play in the security of Artsakh, and with respect to the alliance's view on what it will take to secure Armenia's borders? That's a great question. Let me respond in Armenian just to properly explain myself. Ընդհանրապես այնքան լուրջ եւ ծավալուն հարց տվեցիք, որ միայն այս հարցի մասին ես կարող եմ մի քանի ժամ խոսել։ Բայց կփորձեմ մաքսիմալ սեղմել եւ բնականաբար դա ցավոք սրտի կլինի երբեմն ի հաշիվ բովանդակության։ Բայց որpիսի մենք խոսենք ապագան անվտանգության, մենք պետք է հասկանանք անցած ճանապարհը, սխալները, հաջողությունները, որ ուղղությամբ էր այս ամենը շարժվում եւ ինչու մենք հայտնվեցինք այսօր այս վիճակում։ Չեմ ուզում այս պահին մանրամասն վերլուծություն ներկայացնել, բայց մի բան ակնհայտ է։ Վերջին 3 տարիների ընթացքում մենք շեղվեցինք հակամարտության բուն էությունից, Արցախյան հակամարտության բուն էությունից։ Եվ շատ անգամ կողմնակի հայացքով ամենակարևոր սկզբունքներից մեկը, որը դրված էր հակամարտության լուծման հիմքում, ինքնորոշման իրավունքը սկսեց կարծես թե ծավալապաշտական գաղափարներով փոխարինվել։ Ավելին, միջազգային իրավունքում հայտնի 3 սկզբունքները, տարածքային ամբողջականության, ինքնորոշման, ուժի չկիրառման, դրվեցին մի կողմ, տգիտության պատճառով կարծում եմ, եւ սկսեցին փոխարինվել, այսպես ասենք, ավելի ժուրնալիստական ոճի ձևակերպումներով։ Հարցը պետք է լուծվի արդար եղանակով։ Հարցի լուծումը պետք է բավարարի Ադրբեջանին, Հայաստանին եւ Արցախին։ Դրանք արդարություն հասկացությունը չկա միջազգային իրավունքում։ Մենք գործ ունենք լրջագույն հակամարտության հետ եւ նման ոչ պրոֆեսիոնալ անցումը իրավունքի սկզբունքներից դեպի անհասկանալի արդարության սկզբունքը միջազգային իրավունքի տեսանկյունից անհասկանալի։ Բարոյական միգուցե առումով շատ հասկանալի, բայց
միջազգային իրավունքի տեսանկյունից անհասկանալի, ի վերջո հանգեցրեց նրան, որ մենք հայտնվեցինք այս վիճակում։ Ինչ պետք է արվի։ Առաջնահերթ նախ մենք պետք է հստակ հասկանանք, որ Լեռնային Ղարաբաղի, հիմա արդեն ասեմ Լեռնային Ղարաբաղի, որովհետև ցավոք սրտի մեր ընկալմամբ Արցախը չկա, բայց կա դեռևս Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մի զգալի հատված։ Այդ հարցի լուծումը ենթադրում է դարձյալ վերադարձ միջազգային իրավունքի սկզբունքների։ Մենք մի բան պետք է հասկանանք։ Եթե որևէ մեկը կարծում էր, որ Ադրբեջանը մի օր ընդունելու է եւ ճանաչելու է Արցախը, դա շատ միամիտ մոտեցում է։ Մարդկության պատմության մեջ չի եղել, որ որևէ մի երկիր, հա, մետրոպոլյան կամավոր հրաժարվի ինքնորոշվող հատվածից։ Դա արվում է երկու եղանակով են նման հակամարտություններ լուծվել։ Վատագույն եղանակը ցեղասպանությունն է եղել եւ մարդկանց այդտեղից ուղակի դուրս մղելը կամ սպանելը, եւ երկրորդ տարբերակը եղել է միջազգային հանրության ազդեցության ներքո։ Ինչ պետք է մենք անենք, մենք պետք է վերականգնենք դարձյալ, վերադառնանք այդ երեք սկզբունքները եւ մի շարք տարերը, որոնք նախկինում քննարկվում էին, եւ հիմա պետք է բնականաբար այդ տարերը, էլեմենտները վերաձևակերպեն այդ սկզբունքների։ Կարճ ասած, Արցախի հարցը չի կարելի համարել լուծված։ Արցախի հարցում մենք պետք է վերադառնանք դասական միջազգային իրավունքում հայտնի սկզբունքներին, իսկ ինչ քայլեր պետք է արվեն այդ առումով, սկսած նրանից, որ թե Ադրբեջանը, թե Թուրքիան պետք է միջազգային ատյաներում եւ դատական, եւ ոչ դատական, բայց ինտեգրացիոն բոլոր հարթակներում առերեսվեն իրենց կատարած հանցագործությունների հետ։ Սա մեկ։ Երկրորդ ուղղությունը։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ Արցախը չհայաթափվի, որովհետև նպատակը Ադրբեջանի եւ Թուրքիայի ստեղծել պայմաններ, որ Արցախը, Հայաստանի հարավային հատվածները սկսեն հայաթափվել։ Սա իրենց ծրագրի մասն է։ Մենք պետք է անենք լրիվ հակառակը, որովհետև եթե հանգարց այնտեղից սկսվեցին միգրացիոն հոսքերը, մենք անիմաստ է որևէ բանով զբաղվենք։ Ուրեմն սա կարևորագույն խնդիրներից մեկն է։ Երրորդը, այս փուլում այս դադարը օգտագործել արմատապես վերափոխելու համար թե զինված ուժերը, թե մեր դիվանագիտական աշխատանքը։ Հիմա յուրակ այն ինչ ես ասում եմ, սրանք կարծես թե ուղղություններ եմ տալի եւ ձեզ չեմ տալիս կոնկրետ ինչ քայլեր պետք է արվեն, որովհետեւ ցավոք սրտի դրանց նկարագրությունը անգամ մի քանի ժամվա եւ մի քանի օրվա խնդիր չէ։ Բազմաթիվ խնդիրներ կան, որովհետեւ կան բազմաթիվ շահեր տարածաշրջանում։ Ադրբեջան, Թուրքիա, սրանք որոշակի շահեր են։ Իրանը այլ շահեր։ Եվրամիությունը եւ իրենց հյուսիսային գազային միջանցքը դա այլ շահ է։ Ռուսաստան ունի մի շարք շահեր, ընդ որում երբեմն իրար հակասող շահեր։ Այսինքն սա անգամ շախմատ չի, սա ծայրահեղ բարդ խաղ է, որտեղ պատկերացրեք, որ միաժամանակ այդ դաշտի վրա խաղում են բազմաթիվ խաղացողներ, որոնք տարբեր ոչ միայն հակադիր նպատակներ են հետապնդում, այլ որոշ դեպքերում նրանք հետապնդում են իրենք անձամբ, որոշ դեպքերում հակադիր շահեր, որ շահը կգերակշռի, մեծապես նաև կախված է մեզանից։ Ինչու ենք, ես մի նախադասություն էլ ասեմ եւ անցնենք հաջորդ հարցին, ինչու եմ ես համարում, որ այս ձևով մենք պատերազմից հետո մենք շարունակել ենք լուրջ կորուստներ, որովհետեւ որպեսզի արդարացվի պատերազմում պարտությունը, գործող իշխանությունը սկսել է օգտագործել կեղծիքը։ Նա այլասերում է, թե ինչ էր տեղի ունենում, եւ այդ խնդիրը թեև ինքը անում է ներքին լսարանի համար, բայց արտաքին լսարանի պարագայում մենք ունենում ենք նոր կորուստներ։ Այսինքն ձեռքբերումները դիվանագիտական ասպարեզում, որ մենք ունեցել ենք եւ կարողացել ենք թղթերի ձևով ամրագրել, այսօր երբ Հայաստանի ղեկավարությունը ասում է, այդպիսի բան չկա, ինքը զրոյացնում է նախորդ տարիների անգամ այն քայլերը, որոնք ակնհայտորեն հօգուտ Արցախի հարցի լուծման էին։ Իսկ Արցախի հարցը, ինչու՞ ես դուք հարցը տվեցիք նաև Հայաստանի անվտանգության մասին, իսկ ես խոսում եմ Արցախի մասին, որտեղ դրանք այնքան սերտորեն կապված հարցեր են եւ փառք Աստծո, որ հիմա հասարակության մի մասը սկսել է գիտակցել, թե ինչու մենք տարիներ շարունակ ասում ենք, որ Հայաստանի անվտանգության ողնաշարը Արցախն է։ Այսօր երբ
ես մի քանի օր առաջ եղա Սյունիքում եւ ամբողջ ճանապարհին տեսնում ես ցուցանակներ Welcome to Azerbaijan կամ տեսնում ես Կապանի օդանավակայանի 120 մետր հեռավորության վրա ադրբեջանական դիրքերը եւ դրոշները կարծում եմ այդ ժամանակ մարդիկ սկսում են իսկապես գիտակցել թե ինչու է այդքան կարեւոր Արցախը Հայաստանի անվտանգության համար Եթե կարելի է Կարնիկ այս ծեր հարցին Մեծ հետևողական հարց տամ բարոն Հարությունյանին ճիշտ եք դուք անցյալին անգամ եւս նշած եք դիվանագիտական հարցերը բանակի ուժեղացումը եւ մեկ առավել հարց որ նշած եք եղած է տնտեսական հարցը տնտեսական դակնաբը եւ դեղը արտահայտվեցակ անցյալ 1-2 օրվա ընթացքին որ այս մեկ տարվա առաջիկա մեկ տարվա ընթացքին մենք եթե քայլերու չթիմենք կրնալալ կոլապս այդ վախճանը տեսնենք մեր տրամադուններու տնտեսության ֆինանսական առումով այդ առումով արդյոք բադիվ ունեմ Թաշինկը ունի ծրագիրներ եթե մտնա ազգային ժողով եւ ազգային ժողովի մեջ փորձե առաջ գցել այդպիսի ծրագիրներ բարելավելու համար այդ դակնաբի ճգնաժամի հարցը Այո իհարկե ասեմ ձեզ ինչու եմ ասում իհարկե որովհետեւ եթե այդ հարցը չլուծվեց հարցան այնքան շահկապված հարցեր են եւ ֆինանսական կայունություն է երկրի եւ տնտեսական զարգացումը եւ ռազմական տեսանկյունից երկրի անվտանգությունն ապահովելը դիվանագիտական սրանք բոլորը շահկապված են եւ մենք ինչու եմ ես ասում որ մենք աննախադեպ մարտահրավերներ ունենք բավական է ձախողել սրանցից մեկը մյուսները որևէ արդյունքի չեն բերի հիմա ինչու եմ ես մտահոգ ֆինանսական անվտանգության հարցերով որոնք առաջին հայացքից կարող է թվալ որ այս բան մենք ունենք այլ առաջնահերթ խնդիրներ ոչ ֆինանսական ցավոք սրտի վիճակը ինչքան էլ արտակուստ չեն փորձում ցույց տալ իշխանությունները որ չէ ամեն ինչ վերահսկելի է եւ այլն բայց մենք պետք է շատ հստակ հասկանանք երբ երկիրը վերցնում է պարտք դա վատ չի եթե դու պարտքը օգտագործում ես ճիշտ ուղղությամբ եթե քո պարտքը խթանում է քո տնտեսությունը Եթե դու վերցնում ես պարտք, որը գնում է ընդհանրապես սպառման, որի հաշվին դու վճարում ես աշխատավարձեր, կենսաթոշակներ եւ այլն, դու երկիրը տանում ես հակառակը, դու մտցնում ես խորը ճգնաժամի մեջ։ Սա այն դեպքն է, երբ մարդը սկսում է պարտք վերցնել, որ պարտքը փակի, հետո մի հատ նոր պարտք է վերցնում, որ պարտքը փակի։ Սա շրջան է, որ սենց դու գլորվելով իջնում ես ներքև։ Այսօր մենք այդ վիճակում ենք եւ ֆինանսական գնահատականները շատ հստակ տրված են։ Ավելին տրված են մեր երկրի լավագույն մասնագետների կողմից։ Վարդան Արամյանը, Վաչե Գաբրելյանը, որոնք այս պահին քաղաքականությամբ չեն զբաղվում եւ զուտ մասնագիտական իրենց գնահատականներն են ներկայացնում։ Իդեպ աշխատում են երկուսն էլ միջազգային ամենահայտնի կառույցներում որպես փորձագետներ եւ այլ երկրներին են օգնում դուրս գալ նման ճգնաժամից, իրենք տվել են իրենց հստակ գնահատականը։ Մենք ֆինանսականի հետ կապված պետք է այո որոշ հարցերում ձգենք մեր գոտիները։ Ես հասկանում եմ, որ ընտրությունների նախաշեմին որևէ քաղաքական ուժի համար բաց խոսելը դրա մասին սա ռիսկ է, որտեղ շատ ավելի ձեռնտու կլիներ այնպես ինչպես գործող իշխանությունը, որ արդեն հայտարարում է, այս աշխատավարձները կբարձրացնեմ, այն աշխատավարձները կբարձրացնեմ։ Սրանք այո ի վերջո դու պետք է բարձրացնես, բայց հայտարարել այսօր, որ ես այս ժամկետում կսկսեմ բարձրացնել աշխատավարձները, սա նշանակում է մեկ ավելի խորը փոսի մեջ խրել երկիրը, իջեցնել երկիրը, եւ գիտեք, այսպես ասեմ, եթե այսպես շարունակվի, ավելի ճիշտ է կոլապսը լինի օր առաջ, կամ օր հետո, որտեղ ինչքան շուտ լինի, եթե իրենք են շարունակում, հա, այդքան գոնե ավելի շուտ կանգ կառնենք մենք։ Այսպեսի տարօրինակ վիճակում ենք։ Այո, ծրագիր կա, ինքը հեշտ ծրագիր չէ, ինքը ամենևին պոպուլիստական չէ, ամենևին հասարակության կողմից ծափահարություններով ողջունվող ծրագիր չէ, բայց դա միակ ելքն է, եւ դա մասնագիտական գնահատական է։ Շատ լավ, Կարնիկ։ Պարոն Հարությունյան, շատերը գսեն, որ այս բادرազմի ընթացքում դիվանագիտական ցախողություն
ցախողության բան բաժարներն մեկն էր։ Հարցումս այն է, թե մեր այսօրվա իրավիճակին այդ թիվանակիդական մղումը ինչպես թաշիկ կմոտենա այդ օր այս նոր իրավիճակի ստեղծված իրավիճակի նոր թիվանակիդական ճանապարհներ կան որ թաշին կարծեմ որ պետք է կործածվեր եւ չգրցան ներկա կառավարությունը կործածել եւ այս նոր բան post war-ի պատերազմի վերջ բահին նոր ճանապարհներ կան որ թաշին կարծեմ կգնան բացվի իհարկե այսինքն դիվանագիտությունը ֆոն Կլաուզևիցը մի ֆանտաստիկ նախադասություն է ունեցել the results of the war are never final դու միշտ ունես դաշտ աշխատելու այլ բան է որ դու սկսում ես ինչ նախնական կետից ցավոք սրտի պատերազմը մեզ ոչ թե զրոյացրեց այլ տարավ ավելի շատ դեպի մինուս բայց դա ամենևին չի նշանակում որ գտնվելով այդ իրավիճակում մենք չենք կարող մոտենալ հարցին եւ փորձել գտնել այս անգամ այլ լուծումներ մենք պետք է գտնենք այլ լուծումները դիվանագիտական ասպարեզում մեզ սպասում է վիթխարի աշխատանք ուղղությունները երևում են ցավոք սրտի չեմ կարող բարձրաձայնել անգամ այս հաղորդման ժամանակ անգամ երբեմն բավականին նեղ շրջանակներում անգամ չեմ կարող բարձրաձայնել թե ինչ ուղղությամբ պետք է վարվի դիվանագիտական աշխատանքը որովհետեւ դրանով դու ուղղակի կզրոյացնես քո դիվանագիտական աշխատանքը ուղղությունները բայց այն որ հստակ երևում են թե ինչ ուղղություններով պետք է շարժենք հստակ բառը լավ չհնչեց երևի թե ուղղությունները գլոբալ երևում են իսկ ինչ աշխատանք պետք է տարվի ընթացքում դա արդեն մշակվում է ամեն փուլի համար որովհետև դու չես կարող ասել այ իմ վերջին կետը սա է ես ուղիղ գծով գնալու եմ այնտեղ դիվանագիտությունը պահանջում է անընդհատ ռեակցիա հաշվի առնելով քո բուն նպատակակետը անընդհատ ռեակցիա տեղի ունեցող իրադարձությունների նայեք օրինակ այսօր Ռուսաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները դաշնակցային չեն բայց երկուսն էլ ունեն իրենց շահերը որոնք որոշ հարցերում համընկնում են բայց բազմաթիվ հարցերում նրանք կոնֆրոնտացիոն են չօգտագործել եւ չգտնել դա ցույց չտալու համար թե որտեղ եւ չունենալով սեփական շահերը այդ խաղի մեջ որ դու փորձելու ես մատուցես նույն Ռուսաստանին ենթադրենք թե որտեղ են համընկնումները ինչու է Ռուսաստանին ավելի ձեռնտու այս ճանապարհով գնալ այլ ոչ թե այն ճանապարհով սրանք բոլորը դիվանագիտության տարրեր են բայց իրենք սերտորեն շահկապված են քաղաքականության հետ Բարոն Հարությունյան ամիսներ առաջ բարոն Վանեցյանը հայտարարեց որ մի քանի օրվա հարց է իր համար իր գարզիկով եթե ինքը ունենար լիազորություն քաղաքապետարյալ չի ավելի պատերազմի ընթացքին արևանք կերիները այո շատ ճիշտ է կերիները վերադարձնելու հայրենիք Ես կհասկանամ դուք արդահայտվեցաք այս նյութի շուրջ ասելով որ իրավիճակը փոխված է փետրվարին մինչև հունիս բայց չեք խորիր որ բարոն Վանեցյանի նման մեկը որ ունի բավական վաստակ աշխատելով դարիներ այդ մեկը չգիտեմ ձգ գոչվի հայերենով թե National Security Services Chief of the National Security արդյոք այս տեսակ հարցեր իշխանությունն է որ դուք համաձայն չեք հետը հասկանալի է սակայն արդյոք այդ միջոցները որոնք որ են բարոն Վանեցյանի մտքի մեջ կամ թեկուզ ուրիշների մտքերի մեջ ինչու այդ միջոցները կամ այդ դարբերակները չանքեր կատարված են թե ոչ գիսվելու իշխանության հետ որ դրեք այս ճանապարհը եթե բռնեք մեր գերիները հետ դուն կվերաթարնան այդ դիալոգը երբեք գոյություն ունեցած է որտեղ յուրաքանչյուր զարգացած երկիրներու մեջ opozícia գոչեցյալ ինտիմություն եւ իշխանություն իրար հետ խոսեն իհարկե այսինքն միացյալ նահանգներու մեջ երբ կառավարությունը ղեկավարված է Republican Party-ի կողմէ դեմոկրատները կխոսեին իհարկե վիճապանային չէին համաձայնը բայց dialogue եւ ասել ու լսել գա իսկ
դուք այդտեղ լինելով իսկապես տարիներ թե իշխանության մեջ եւ թե իշխանության դուրս ծեր գնահատականը ինչ է, որ այսինքն բոլորովին գապ չկա, որը մեկ խոսակցություն չի եղել այս 44-օրյա պատերազմին, անգետ այս 6-7 ամիսը որ անցավ, ինչ է ծեր արտահայտությունը այս առնչությամբ։ Շնորհակալ եմ, Գարո, շատ կարևոր հարց տվեցիք։ Իրականում ընդդիմությունը պետք է իր պատասխանատվությունը զգա երկրի համար։ Եվ արդյոք զգացել է։ Արդյոք խոսքը անգամ պատերազմի հատվածին չի վերաբերում։ Անցած 3 տարիների ընթացքում հավատացնում եմ ձեզ, որ այո։ Մենք այն աստիճան զգացել ենք պատասխանատվությունը, որ փորձել ենք անընդհատ վերլուծականներ անգամ անել, ցույց տալ որտեղ է սխալը, առանց իդեպ եթե հիմա սկսեք նայել թե մենք ինչ վերլուծականներ ենք արել, դուք կտեսնեք, որ մենք վտանգները պատերազմի, վտանգները սխալների միջազգային հարաբերությունների ոչ թե ներկայացնում էինք քննադատության առումով, այլ գրում էինք քայլեր առաջնահերթ, որոնք պետք է արվեն։ Դա ուղարկում էինք կառավարություն, ուղարկում էինք դա արտաքին գործերի նախարարություն։ Արդյունքում մենք ստանում էինք 0 արձագանք։ Ես վերջերս իմ գործընկերների հետ նախաձեռնեցի մի բան։ Մենք սկսեցինք հրապարակել, թե մենք արդեն հանրության համար ինչ ենք նախազգուշացրել եւ երբ եւ ինչպես մեր կանխատեսումը ցավոք սրտի դարձավ իրականություն։ Մենք սկսել ենք այդպիսի մի փոքր շարք, որ բարձ լինի, որ գիտեք, մեր սիրտը, երբ ես դուրս էի գալի արդարադատության նախարարության շենքից 2018 թվականին եւ ներկայացնում ես էի ներկայացնում նոր նախարարին, ես ասացի, որ ինձանից կախված ամեն ինչ անելու եմ, որ իմ հոգեզավակը արդարադատության նախարարությունը, որ տարիների ընթացքում եղել է լիդեր կառավարությունում, շարունակի մնալ որպես լիդեր։ Եվ գրանցի նոր հաջողություններ, եւ ես իսկապես անկեղծ էի, շատ։ Եվ մենք այս ամբողջ ժամանակահատվածում այո քննադատել ենք, բայց մենք նաեւ առաջարկությունները մեր տվել ենք։ Իդեպ նույնն է վերաբերվել անգամ կոവിഡ്ի, երբ սկսվեց համավարակը։ Մենք այն աստիճան հոգ էինք, որ մենք համարում ենք, որ հնարավոր անգամ եթե մենք զեկույցը բաց ուղարկենք կառավարություն, նրանք իրենց բնորոշ մերժողական մոտեցումների պատճառով, որ մենք ենք ուղարկել այդ զեկույցը, մերժեն։ Մենք անգամ կապվել էինք իրենց հետ եւ ասել էինք, անանուն ենք տալիս այս զեկույցը ու երբեք չենք ասելու, որ սա մենք ենք հեղինակը, եթե դուք դա կյանքի կոչեք։ Մենք հակառակը կողքից կցափահարենք, ասենք, ինչ խելոք քայլեր մտածեցիք։ Արդյունքը դարձյալ նույնը, 0։ Անգամ երբ մենք ասենք, մենք չենք հիշատակի դա երբևէ։ Եթե դուք սա կյանքի եք կոչում, որևէ մեկը կարծում եմ անգամ չկարդաց մեր առաջարկությունների ցանկը, որոնք պատրաստվել էին մեր մասնագետների կողմից։ Հավատացեք, տարիների ընթացքում մենք կուտակել ենք մասնագիտական լուրջ բազա։ Իսկապես ունենք շատ հետաքրքիր թիմ եւ Հայաստանի բազմաթիվ հաջողություններ տարիների ընթացքում արձանագրել են հենց այդ մասնագետները։ Վերադառնալով գերիների խնդրին։ Դուք 2 օր առաջ տեսաք, որ ականապատման քարտեզները հանձնելու դիմաց մենք ստացանք։ Եթե դուք ուշադրություն դարձնեք ոչ թե հայկական մամուլին, այլ ադրբեջանական եւ տեսնեք թե ինչպիսի ցնծություն է այդ կապակցությամբ Ադրբեջանում, դուք կհասկանաք եւ մանավանդ որպես իրավաբան, որ վստահաբար բազմաթիվ բանակցություններ եք վարել, թե դա ինչպիսի արժեքավոր կտոր էր Ադրբեջանի համար։ Ասացեք խնդրեմ, արդյոք մենք այդ արժեքավոր կտորը ձեռք բերեցինք այսօր։ Այսինքն ակնհայտ է, չէ, որ Ադրբեջանի ցնծությունը շատ ավելի մեծ է, հրաշալի է, որ 15 գերի է վերադարձվել, բայց մեզ մոտ ցավ կա, մեր մյուս գերիները չեն վերադարձվել։ Հիմա ասացեք խնդրեմ, կողմնակի հայացքով, մի բան մոռացեք, որ դուք հայ եք եւ ուրախ եք, որ 15 գերի վերադարձել։ Կողմնակի հայացքով համարժեք էր փոխարինումը 1, փոխանակումը, եւ երկրորդը, արդյոք հարց չի ծագում, ինչու հիմա։ Եթե այդպիսի մեծ ցնծություն էր այնտեղ, ինչու հանկարծ հիմա, ինչ այս ամբողջ ժամանակահատվածում Ադրբեջանը հրաժարվում էր այդ քարտեզի շուրջ վարել բանակցություններ։ Ի վերջո այսքան գերիները, որ մինչ այս փուլն են վերադարձել, մինչև այս քարտեզի փոխանցման գործարքը, ի վերջո հիմնական մասը վերադարձվել է ոչ թե հայկական ջանքերով, այլ Ռուսաստանի Դաշնության միջնորդության միջոցով։ Այնպես որ այո, ուղիներ կային,
եւ կան, այո, իրավիճակը բարդանում է, որտեղ երբ դու տվեցիր քո բանակցային գործիքներից մեկը, հա, էժան գնով, քո դիրքերը բնականաբար նվազում են։ Ցանկացած բանակցությունը, ինչքան էլ դա ցինիկ չհնչի, բայց ցավոք պետք է այդպես խոսենք, որտեղ խոսքը գնում է նաև քաղաքականության մասին, դու պետք է ունենաս պատշաճ բազա եւ բանակցես պատշաճ բազայով։ Գործիքներ կան, եւ այդ գործիքները պարոն Վանեցյանի know-how-ն չի։ Այդ գործիքները հայտնի են բոլորին։ Բայց մի բան է, որ կան գործիքներ, մի բան է, որ այդ գործիքները դու պետք է կարողանաս պատշաճ կյանքի կոչել։ Այնպես որ վստահեցնում եմ դες, պարոն Վանեցյանի բանաձևումները հավանաբար եւ գլխավոր շտաբում եւ ազգային անվտանգության ծառայությունում բոլորը գիտեն։ Իմանալը վերջի նշանակում անել։ Այնինչ որ ասում էր պարոն Վանեցյանը, ասում էր պետք է անել։ Ես կգամ, կսկսեմ զբաղվել դրանով։ Ամենօրյա ռեժիմով։ Հեշտ խնդիր չէ, բայց կսկսեմ զբաղվել։ Եվ վստահեցնում եմ, որ արագ շարժը կտեսնեք։ Շատ բարի, Karnig. Baron Harutyunyan, I'd like to ask a question in English, and to the extent that you can for our viewers, respond in English, because it's going to be a question related to a previous interview we did with the president of Armenia, President Sarkisyan. And it relates directly to the issue, not necessarily for these elections. We're going to step back a little bit from the elections and look at the parliamentary structure in and of itself. The parliamentary system that we have now in Armenia, which we didn't have before. In your view, in your experience, it seemed, and Garo, you can correct me if I'm wrong, but it seemed that the president had suggested that the Armenian civil society wasn't quite at the stage where the parliamentary system would produce the most efficient effects, that we should be moving towards a more presidential system along the lines of the French model, for example, is what he had suggested. My question to you is, do you believe that Armenia, in its current demographic reality, being largely a Yerevan-based country, a city-state in a lot of ways, with at this point, in these elections, one thing that was very clear right from the beginning is that there was a political candidate for every 150,000 Armenians. Do you believe that the parliamentary system will survive in Armenia? Do you think that the presidential system, which is what the president has suggested along the French model, would be a better structural alternative? And if so, why? I think that he brings it up. I think the president brought it up in light of various failures of governmental policy in the last 3 years. And I'm bringing it up in that respect. I want to get your thoughts on that. And Garo, it's really great. As has been said previously in our chats. Գոպի դասենք, նախագահ հանգադում է, որ իր ցերկերը կապված են եւ այս սահմանադրությունը իրեն չի թույլատրում ոչ մի բան անի։ Այդ սահմանադրության հեղինակը լինելով այդ հարցը պետք է որ ուղեկցես։ Հիմա առաջի մասը որ Karnig-ը ասավ նախագահական կամ parliamentary այս որ մեկնեջիշտը Is երկրորդը այդ ամեն մարդ սկսավ խոսիլ սուպեր վարչապետական այս ու այն ու այն։ Դուք իբր հեղինակ արդյոք այդ մեկը ծեր նպատակն էր, այդպես դասավորել, թե այդպես ստացվեց, չգիտեմ, այդ հարցումի պատասխանը ինչպես կպատասխանեք, բայց շատ կցանկանայի իմանալ, եթե ես լինեի ծեր դեր, կասեի ես ինչ կրեցի այս մարդիկը ինչ ուրի, չգիտեմ, համեցեք։ First of all, that's really a great question, and there are three major sub-questions. The first most important question, why we change constitution at all? What's the purpose? It's not just to fix what you have at that very moment. The constitution should stimulate the development of the country. Mm-hmm. And if you check the development of our constitution, 1995, 2005, 2015 was slightly moving towards parliamentary system.
when we're decreasing the power of the chief of state, president during the first two periods, and later we'll come back to the prime minister. But that's the purpose. When we're talking about presidential system, no, France is not the presidential, let's call it semi-presidential. Yes. Even in 1995, we had semi-presidential, but even in semi-presidential system, one is dominated. In 1995, president was dominating in this system. In 2005, parliament starts more, after the changes of 2005, parliament became more dominated in these relations with president. What was the purpose? Why we consider that the parliamentary system will stimulate further development of Armenia? And when I'm saying stimulate, it doesn't mean that you will see the results overnight. And that's not the only idea that, okay, you will switch to the parliamentary system and you will have tremendous results immediately. First of all, not immediately. It will take several years when you will start to see the stimulating effect of this system. And second, you have to put proper mechanisms in order for this system to work properly. And finally, why I consider myself parliamentary system as an important one, or positive one for Armenia. It's not the parliamentary system itself, it's the deficiencies of semi-presidential system. Let's talk a little bit about the deficiencies of semi-presidential system. So let us assume that we have parliamentary elections now, and in 2 years there is a direct election of president of the country in semi-presidential. President in Armenia is the chief commander, right? He was elected, and let us assume that there are different political forces, opposite political forces, dominating in parliament, and president is representing another political force. Having newly established mandate, he knows exactly that these forces in the parliament, the majority in the parliament, who are against the president, they can change the laws and limit his ability to run the country. And because he will have fresh mandate from the people, he is able to create a mess in the country just to suppress the parliament and probably have early parliamentary elections. So there is an internal conflict. We have to eliminate these kind of artificial internal conflicts. Let us switch the situation. President was elected now 2 years ago, and now a new parliament, again, opposite forces are coming into power. What they will do? They will again immediately limit the abilities of president because they are just elected, and they will try to control everything in the governance of the country. And this will be again another disaster for the country when you are limiting the abilities of chief commander. Well, what about the super prime minister? That's the third question. Let me finalize this one. So, knowing that there's such dangers for the country, during all the elections, you can find a lot of arguments why you are not properly following rule of law, electoral practices, good electoral practice, etc., because you are trying to avoid a disaster for the country. So it's so obvious that it's a permanent process, it's a permanent cycle, it's a vicious cycle. So we'll never go out from this cycle. So that's why parliamentary elections, parliamentary system are more proper for Armenia. The second argument, and about super prime ministers. When we're talking about, again, parliamentary system, prime minister, it's not the proper or most typical case what happened in Armenia. If he's doing something wrong, if he is not efficient, he is not successful, the political party itself, the political force will immediately change the prime minister because they would like to stay in power. Not in this case, because it's not a political force. They are not doing politics. Քաղաքականության պայմանագիր is not a party by itself. It's a party person. There's only one person in that party.
as in, unfortunately, many other parties in Armenia. But in this case, having the majority, but there is no debate in that party because they are not politicians. They have zero political experience and they are not doing politics. So when we are talking about very strong prime minister, yes, he should be strong, but he is more restricted by his parliamentary faction because they would like to be re-elected. So they will immediately stop him, change him. So that's the basic idea. Now coming to the idea about politics or Yerevan becoming dominated in politics. Okay, as a capital, definitely it's a typical case, but nevertheless, the basic idea why we switched from the closed lists to open party lists back in 1917, because the purpose is to bring politics into the regions. Nobody expected that it will happen overnight, but it was another stimulative mechanism that within 2 or 3 electoral cycles, you will definitely see that politics in the region will start to grow. And politicians, because there is a, they will, during the parliamentary elections, they will compete with each other, even within one party. That's the basic idea of the open lists against closed lists. Unfortunately, now they switched back to the closed lists, which means that we're again, we're not creating a stimulus for intra-party democracy. Open lists stimulate intra-party democracy. And the final part of your question about the president's role in the country. If we're going to increase the role of the president, we have to switch to the direct elections of the president. The power is the people's power. They have to pass part of their power directly to the president. Are there possible models? Yes, there are. I still consider that it's not the best model, but we can switch to that. But in order to increase the power of the president, we have to assure direct elections of the president, even without giving him big power. So even in parliamentary systems, you can find the models, quite popular models, when the president is elected by the society, and in that cases, he will definitely have more power. Karnig? That's a very thorough answer to my question. There's no question about that. Okay, so if I may then throw something else. Այս Հայաստան Թաշինքը եւ Բադիվ ունեմ Թաշինքը այս երկուքի առումով եւ ինչու՞ չէ առաջին նախագահի գուսակցությունը, եթե չեմ սխալիր, չեմ կարծեր որ Թաշինքը այդ մեկը ըստ երևույթի միանպատակ է, չէ՞, բոլորն իմ կարծիքովս, չեմ գիտեմ դուք կնաք ագարագիլ, իմ կարծիքով այն է որ ներկա կառավարությունը Բաշտոնազուրկ ընել եւ երկրի ղեկը հանցն առնել եւ երկիրը դուրս բերել այս ճգնաժամեն։ Լավ, անգամներ լսած եմ, որ մանր մունր դարբերություններ գոյություն ունին երկրորդ եւ երրորդ նախագահներու տեսանկյունի առումով, բայց քիչ մ ավելի տարբերություններ գրնալ գոյություն ունենան առաջին նախագահի տեսակետը եւ երկրորդ ու երրորդի տեսակետները։ Այս նպատակը որն է, որ բոլորը յուրաքանչյուրը հադար-հադ կմասնակցին այս ընտրություններուն, որովհետեւ բարձ է որ ավելի դժվար թե որևէ մեկ թաշին կամ գուսակցություն ստանա բավարար կվեներ որովհետեւ կարողանա գազմել կառավարություն ու հավասիկ ըստ երևույթի պետք է որ կոալիցիա մը գազմվի վերջի այդ կոալիցիա գազմվելու ժամանակ արդյոք կխորիկ որ այս տարբեր թաշինքները կամ գուսակցությունները առաջին նախագահը կամ երկրորդը կամ երրորդը կամ բարոն Վանեցյանը կամ չգիտեմ ով ուրիշ որ մուտքը կորձե խորհրդարան գրնան իրար հետ համագործակցին այս ահրելի թունավորիչ լեզվապանություններով որ կկատարվի այս վերջերս
որի մասին հաջախագի մարդու իրավունքներու պաշտպանը գսկուշացնե, բայց կարծես թե խուլագանչներու կհանդիպի իր զսկուշացումները։ Դուք կխորիկ, որ այս ընտրություններն յետքումվա հունիս 21-ին մենք պիտի կարողանանք կառավարություն կազմել, մենք ասելով այ ազգը պիտի ունենա նոր կառավարություն։ Ես հույս ունեմ եւ դրա նախադրյալները տեսնում եմ։ Հիմա նախ ինչու այո դուք շատ ճիշտ եք, բոլոր նախագաների մոտ կան տարբեր հարցերի վերաբերյալ տարբեր կարծիքներ եւ այո դուք նաեւ ճիշտ եք, որ առաջին նախագահի կարծիքը երկրորդից եւ երրորդից տարբերվում է անհամեմատ ավելի շատ, քան երկրորդ եւ երրորդ նախագահների կարծիքը։ Բայց այնուամենայնիվ կարծիքները տարբեր են ու դա շատ լավ է։ Ես կարծում եմ կգնահատեի, որ երկիրը կատաստրոֆայի մեջ է, եթե ենթադրենք երկրորդ ու երրորդ նախագահների կարծիքները համընկնեն։ Եվ դա է թերևս պատճառը, թե ինչու այս ուժերը գնացին առանձին։ Որոշ դեպքերում եւ ընտրական տրամաբանությունը այլ է, որ մեկին գումարած մեկ միշտ չի հավասար է երկուսի։ Ընտրությունների ժամանակ երբեմն այն հավասար է 3-ի, իսկ երբեմն մեկ գումարած մեկը հավասարվում է -1-ի։ Այնպես որ տեսնենք, թե ինչպես է մեր հանրությունը գնահատական տալիս մեր տարբեր ծրագրերին, դրա արդյունքում նոր կմտածենք հաջորդ քայլերի մասին։ Բայց այո, ես տեսնում եմ կոալիցիա ստեղծելու հիմք։ Եվ շատ լուրջ հիմք եմ տեսնում, որովհետև մեր նպատակը իհարկե այս իշխանությունից ձերբազատվելը չէ, սա ընդամենը միջոցն է։ Նպատակները այլ են։ Հայաստանին նորից դարձնել սուբյեկտ, ոչ թե օբյեկտ։ Որտեղ այսօր Հայաստանը վերացել է կարծես թե աշխարհի քաղաքական քարտեզից, հիմա կամաց վերանում է նաև ֆիզիկական քարտեզից։ Պարոն Հարությունյան, երբ որ ասիր սուբյեկտ, հիշեցի նախարար արտաքին գործերու նախարար Դավիթ Բաբայանի խոսքը Արցախի վերաբերյալ, որ պետք է Արցախը մնա միջազգային իրավունքի մեջ, միջազգային հարաբերությունների ներս սուբյեկտ։ Եվ գուզեմ հարցումը հարցնել Արցախի աբակայի դարբերակները 5 տարի անց։ Ձեր կարծիքով ինչ են այդ դարբերակները? I want for our English guests, English speaking guests, 5 years from now, what are the options, the real options that you see in the reality that is now Artsakh in terms of status? And I'm not talking about a political position. I'm talking about a realistic assessment of what we should expect to see. What are the alternatives that we may find ourselves in? I'm not saying that which ones we want. I understand which ones we want. What are the realities that you see simply as an observer, somebody in the field who has studied international law, international relations, and obviously your role in government? What are the realistic options, the alternatives that we as Armenians will be seeing or may be seeing in Artsakh in the next 5 years? Եթե մենք խոսում ենք իրատեսական խնդիրների մասին, այո, մենք պետք է ձգտենք, եւ դուք շատ ճիշտ նշեցիք, մեր ձգտումը եկեք չնկարագրենք, որովհետեւ պարզ է մեր ձգտումը, եւ այդ ձգտումը պետք է լինի ինչքան հնարավոր է շուտ դա կյանքի կոչել։ Բայց իրատեսական լինելու համար նշեմ հետեւյալը, որ Արցախի հարցում մենք 5 տարվա ընթացքում պետք է խնդիր դնենք ուժեղացնելու եւ տնտեսական առումով եւ սոցիալական առումով Արցախը։ Սկզբում ես նշել էի, եթե հանգարց Արցախից սկսվեց բնակչության արտահոսք, բոլոր մնացած հարցերը անիմաստ են։ Ուրեմն մենք պետք է ուժեղացնենք Արցախը, մենք պետք է անենք այնպիսի պայմաններ այնտեղ, որ Արցախի բնակչությունը վերադառնա։ Իսկ դրա գրավականը խաղաղությունն է, իսկ խաղաղության գրավականը այսօր հաստ է ռուսական խաղաղապահ ուժերն են, որոնց մանդատը կարող է լինել մեծ հարցականի տակ այս 5 տարվա ընթացքում։ Ուրեմն սա առաջնահերթ խնդիրն է մեզ համար, որպեսզի մենք հասնենք նրան, որ նրանց մանդատը չսահմանափակվի զուտ Ադրբեջանի կամով։ Կան այդտեղ ուղիներ, այո, ես տեսնում եմ ուղիներ, մեր քաղաքական ուժը տեսնում է ուղիներ, բայց դա պահանջելու է աշխատանք հենց այսօրվանից։ Իրականում այն պահանջում էր աշխատանք նոյեմբերի 10-ից սկսած։
նոյեմբերի 10-ից մենք պետք է դրա վրա աշխատեինք, հասկանալով, որ մենք չենք կարող 4.5 տարի հետո, ավելի քիչ քան 4.5 տարի է մնացել, հայտնվել հերթական պատերազմի առաջ։ Ուրեմն խաղաղությունը, տնտեսական զարգացումը եւ սոցիալական ապահովությունը Արցախում սա առաջնահերթ խնդիրներն են, որ ես կդնեի իրատեսական առումով 5 տարվա ընթացքում։ Իհարկե, նորից եմ կրկնում, նախընտրական քարոզությունը ենթադրում է, որ բազում քաղաքական ուժեր տարբեր ձևակերպումներ տան, բայց ինչ է հետաքրքիր է, որևէ մեկը ձևակերպումներ հիմա չի տալիս։ Արցախը դուրս է մղվել մեր քաղաքական օրակարգից գոնե իշխանական ուժի։ Արցախի թեմայով բացի ընդամենը ստախոսությունից, կեղծելուց փաստերը մենք որևէ դիսկուրս քաղաքական չունենք, բանավեճ չունենք։ Ու դա ամենացավալին է։ Իդեպ, եթե նայեք այս իշխանության օրոք ընդունված անվտանգության մեր ազգային անվտանգության ռազմավարությունը, փորձեք մի հատ փնտրել Արցախ բառը այնտեղ եւ դուք կհասկանաք, թե ինչու եմ ես այս աստիճան մտահոգ։ Դա ոչ միայն հետ պատերազմյան իրողություն է, սա նաեւ նախապատերազմյան մոտեցումն է եղել իշխանությունների։ Շատ ցավով եմ ասում դա։ Go ahead, Karnig. I was going to say, I think it's just important to translate a portion of that, in particular, the idea that within the political discourse, the issue of Artsakh is has not resurfaced in any substantive way, and that is one of our guests' leading concerns with respect to that, especially since, Mr. Harutyunyan, earlier in the discussion, you mentioned the fact that the war awakened the Armenian people to the relevance of Artsakh's security to Armenia's own security. I think that many people in the population were surprised to learn that even though it was said, the reality was very much that way, and it took, unfortunately, a war for the governing authorities, but also a good portion of the population to understand the value of Artsakh to the security of Armenia. And I think that was a very important point that you raised. Sorry, Garo, I just wanted to translate that bit. No, that's fine. It's very unfortunate that the level of political debate, because of the governing party, the level is so low that the discussions are more, on a utilitarian level. Nobody is engaging in more thorough discussion on Artsakh issues, on security issues. And that's why part of the population is... Did we lose the connection? I believe we may have frozen the connection. Let's see. I think the connection may have frozen. Garo, sorry, go ahead. No, it's okay. I had a couple of more questions for Mr. Harutyunyan, and primary among them, Mr. Harutyunyan spoke to a reporter or in a program the last 24 hours where his response to post-election instability was one of cautious concern that he would hope that there would not be any post-election instability. And I wanted to get his thoughts on it in terms of, because at the same time, Mr. Harutyunyan essentially ruled out the Bloc that he is the spokesperson of to ever, in any way, shape, or form, quite frankly, to engage in a coalition government with the current government. Ցավոք սրտի հոսանքը անջատվեց թաղամասում եւ դրա համար ինտերնետը գնաց։ Ես հիմա փորձում եմ ձեր հետ 3G-ով խոսել, որակը այդքան բարձր չի լինի, բայց շատ բարի արդեն լսում ենք ցեզ, մենակ ձեր գարը չի երևում այս րոպեին, ոչինչ եթե չերևաց, երևում։ Եղավ, այդքան էլ վատ չէ։ Ուրեմն հետևյալը գգիսվեի ես Կարնիգի հետ, որը իմ մտահոգությունն էր, որ գուզեի ուղղել ցես։
Դուք արտահայտվեցաք այս անցյալ 1-2 օրվա ընթացքին մի քիչ մտահոգությունով եւ միաժամանակ հուսալով, հույս ունենալով, որ հետընտրական ժամանակամիջոցին չլինի անհանգստություններ, չլինի անաբահով իրավիճակ երկրի մեջ, նայած ինչ արդյունք կստացվի այս ընտրություններու ավարտին։ Այդ առումով նաև ես գուզեի, որովհետև դուք երբեք չեք դադամսում սուր հարցերից, հավանաբար գիսասուր հարց հարցնեմ, որտեղ այդ նույն հարցազրույցի ժամանակ, եթե չեմ սխալիր, դուք բացառեցիք համագործակցել ներկա կառավարության հետ, եթե ներկա կառավարությունը որևէ մեկ տարբերակով կամ նույնը ինքնին մնաց ազգային ժողովի մեջ եւ հնարավոր, այսինքն հարկավոր եղավ կառավարությունը ստեղծել կոալիցիա կազմելով, դուք ասեցիք, որտեղ մենք չենք կարող այս մարդիկը քաղաքականությամբ չեն զբաղվում, ինչպես իրանց այդ կոալիցիա անենք։ Բայց հանուն խաղաղության ես կխորհեմ թե ամեն ինչ կանեք, որ կառավարություն կազմեք, թե չէ կսխալի։ Ուրեմն բանն այն է, որ բառերը շատ գեղեցիկ են հանուն խաղաղության։ Այո։ Բայց երբ մենք ասում ենք, որ նրանց հետ որևէ պարագայում կոալիցիա չենք կազմի, նույնը հայտարարել է Հայաստան դաշինքը, նույնը հայտարարել է, որտեղ մենք հասկանում ենք, որ դա բացառված է, դա կլինի ոչ թե հանուն խաղաղության։ Դա կլինի հանուն Հայաստանի հերթական ձախողման։ Կստացվի, որ մենք գեղեցիկ բառերով փաթեթավորում ենք Հայաստանի պետականության կորուստը։ Դա է պատճառը, որ մենք ասել ենք, դա բացառված տարբերակ է։ Հասկանալի է, որովհետև քանի որ այդպես պատասխանեցիք, նաև ծեր բառերով ձևավորեմ ուրիշ հարցումը։ Դուք ասեցիք վերջերս, որ երկիրներու միջև որևէ մեկ հարցի առումով գոյություն ունին երկու հիմքեր, հիմնավորումներ։ Մեկը քաղաքական դիսկուրսն է, իսկ մեկը իրավական։ Արդյոք ո՞րն է քաղաքական հիմնավորումը, ո՞րն է իրավական հիմնավորումը, բադիվ ունեմ թաշինքի հանդեպ Արցախյան ինքնորոշման հարցով, որի մասին դուք ըստ երևույթի բավական դպավորիչ եւ դեպիրված արտահայտություններով հանդես կուտաք։ Շնորհակալություն, լավ հարց տվեցիք։ Այո, ցանկացած հակամարտության լուծման պարագայում երկու կոմպոնենտ կա՝ քաղաքական եւ իրավական։ Իրավական կոմպոնենտը դա այն է, ինչ ես նշեցի մեր հանդիպման սկզբում, դա միջազգային իրավունքի հանրահայտ սկզբունքներն են, որոնք այս իշխանությունը չգիտես ինչու ասեց մենք եւ Ադրբեջանը տարբեր ձևերով ենք մեկնաբանում, խնդրում եմ համանախագահները մեզ պարզաբանեն, չհասկանալով, որ այդ սկզբունքները շատ բնական է, որ մենք տարբեր ենք մեկնաբանում, դա հենց քաղաքական կոմպոնենտ է։ Իրավական հետեւյալն է, դրանք մեկնաբանում են կամ միջազգային փաստաթղթերով, կամ դատարանի որոշումներով։ ICJ-ի որոշումներ, միջազգային փաստաթղթեր։ Քաղաքական կոմպոնենտները եթե մեր լինեին նույնը, հա, կամ իրավականի մեկնաբանությունից զատ այլ բան չլիներ, բանակցություններն են անհաստ։ Որտեղ դա դու ունես ուղղակի բանաձև, կիրառում ես, տեսնում ես 2-ին գումարած 3 ինչի է ավազար, 5 օքեյ գրեցինք 5։ Այնպես որ իրավական գնահատականների մասին արդեն խոսեցի, մենք պետք է հիմքում դարձյալ ընդունենք 3 տարրերը։ Տարածքային ամբողջականություն, ինքնորոշման իրավունք, ուժիչ կիրառման սկզբունք, երբ մենք խոսում ենք տարածքային ամբողջականության մասին, շատերին թվում է, որ երբ մենք ասում ենք, որ մենք Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ կապված հարց չունենք, որ մենք տարօրինակ ձևակերպում ենք ասում, կտվեմ առիթ պատասխանեմ, որ դատարանի մեկնաբանությունը շատ հստակ է։ Տարածքային ամբողջականության սկզբունքը գործում է ՄԱԿ-ի անդամ պետությունների միջև։ Այսինքն այն որևէ ձևով չի սահմանափակում Արցախի ինքնորոշման իրավունքը, որտեղ Արցախը ՄԱԿ-ի անդամ չէ։ Հիմա նայեք, ես դες տվեցի մեկ մեկնաբանություն դատական ակտից։
ինքը միանշանակ է ընդունված բոլորի կողմից ոչ, բայց սա արդեն մեր քաղաքական դիրքորոշումն է։ Մենք այդ մեկնաբանությունը ձևակերպում ենք եւ առաջ ենք տանում մեր ձևակերպումներով եւ գտնում ենք դրա համար հիմնավորումներ միջազգային փաստաթղթերում։ Բայց ինքը որպես կանոն չի ամրագրված, ինքը մեկնաբանությունները ակադեմիական գրականության մեջ եւ այլն։ Այսինքն մենք ասում ենք, այո, մենք երբևէ որևէ խնդիր չունենք ձեր տարածքային ամբողջական հետ կապված։ Մենք Հայաստանը չի հավակնում Ադրբեջանի տարածքներին։ Այն ինչ այս իշխանությունը ցավոք սրտի միգուցե տգիտության ամենայն հավանականությամբ պատճառով մխրճվեց այդ դաշտ եւ ստեղծեց պատրվակ պատերազմ սկսելու։ Ուրեմն մեր քաղաքական դիրքորոշումները տվյալն են։ Մենք եւ դուք Ադրբեջան Հայաստան տարածքային իրար պրետենզիաներ չունենք։ Ոչ դուք կարող եք մեր նկատմամբ ունենալ, ոչ մենք ձեր նկատմամբ։ Բայց մենք ասում ենք, որ կա Արցախ, որը ինքնորոշվում է, ու դա եւս իրավունք է։ Ու ինքը չի կարող խախտել մեր տարածքային ամբողջականության սկզբունքը։ Իրենք ուղղակի ինքնորոշվում են, դառնում են ինքնուրույն պետականություն։ Սա է մեր քաղաքական դիրքորոշումը եւ ընդհանուր ուղղությամբ մենք այդ ճանապարհով գնալու ենք եւ փորձելու ենք ամեն ինչ անել, որպեսզի ապացուցենք, որ դա հիմնավորված է նաեւ ակադեմիական գրականությամբ եւ դատական ակտերով եւ այլն։ I think it's worth translating if we can. Sorry? I wanted to just translate some of those points because I think, Mr. Harutyunyan, I think you identified a real nuanced and very important international legal position, which I think that, given the conflict, one would think that that it would be shared throughout the voting population more to understand that nuance, and perhaps it's because of the legal education and international law background that you have, that you identified the issue that Armenia and let me just paraphrase real quickly for our English-speaking viewers, that territorial integrity itself is a concept. Recognizing one's territorial integrity is an act among UN member states, and Artsakh is not a UN member state. So Armenia and Azerbaijan don't have any issues with respect, well, didn't until very recently have issues regarding territorial integrity and the borders, if you will. But with respect to Artsakh, Artsakh Artsakh has its right of self-determination, and that issue itself is what is presented to the OSCE Minsk Group, for example. You didn't use those words, but other international bodies that are trying to seek resolution to the issue. And I think that that's an important nuance for people to understand. What is the role? Garo's question, of course, was what is the role of the Tashik, the alliance, with respect to Artsakh in this point of view? And you quite adeptly identified the legal positions that the alliance would take, as well as the approach, the political approach in terms of argumentation on those issues. So I think it's a really important point to highlight. Maybe it's because I enjoy international law that I find that interesting, but I wanted to make sure that was translated for our English-speaking audience, that difference, that nuance between and why, frankly, we have always discussed the Artsakh issue as an Artsakh-Azerbaijan issue and not an Armenia-Azerbaijan issue, which is unfortunately lost in the narrative of today's governing authorities. Garo? Well, we have for years spoken about the right of self-determination to stand up and decide how one wants to live and how one wants to carry himself or herself. It seems to me that Mr. Harutyunyan's brief response was, to me, the fundamental basis of a foreign policy approach to the issue, which then begs the question: why didn't foreign ministers, there isn't one now, there's not even a deputy foreign minister. Why didn't prior foreign ministers in prior administrations, including the administration that Mr. Harutyunyan was justice minister in, take this approach and perhaps pull representation from Artsakh
Because if it is the people of Artsakh that are going to speak about the right of their self-determination under internationally accepted norms and legal precedent, why was Armenia doing the bidding about the rights of the people of Artsakh? I always have, and I'm no international lawyer, I've always thought, well, they were a signatory in Bishkek in 1994 for the so-called ceasefire. How come they were pushed out of the, bargaining table about their own destiny? If you imagine somebody is going to decide my fate, your fate, Mr. Harutyunyan's fate, and neither one of us have anything to say about it. That is a very, very emasculating feeling, if you ask me. So I don't know, Mr. Harutyunyan, perhaps you should throw your hat in the ring for Foreign Minister of Armenia after June 20th, because I like that approach. It's a simple approach. It's a straightforward approach. Anything else you care to add about that? Garo, շնորհակալություն, ինչ վերաբերում է ուրեմն այս մոտեցումներին, մենք երբեմն որ գործ ունենք ընդհանրենք Արցախի վերաբերյալ փաստաթղթերի, մենք մոռանում ենք պատմությունը, բացատրեմ ինչի մասին է խոսքը։ Այդ երեք սկզբունքները, որպեսզի ամրագրվի փաստաթղթերում, ավելին ստացվի դրանց տակ նաև Ալիևի ստորագրությունը, 14 տարի։ Garo, Այո, լսում եմ։ Պահանջվեց 14 տարի։ 14 տարվա ընթացքում մենք հասանք նրան, որ այս երեք սկզբունքները հայտնվեցին փաստաթղթերում։ Բայց հիմա եթե դուք հարցնեք շատ-շատերին, անգամ քաղաքական գործիչներին, դուք կտեսնեք, որ բոլորին թվում է, որ դա առաջի օրվանից ամրագրված է եղել։ Երբ դուք արտաքին գործերի նախարարությունը ինչու չի առաջ տանում այդ գիծը, արտաքին գործերի նախարարությունը իդեպ եւ առաջին նախագահի, եւ երկրորդ նախագահի, եւ երրորդ նախագահի, արտաքին գործերի նախարարությունները նախագաների հանձնարարականները կատարելով քայլ առ քայլ մեզ տարել են առաջ։ Երեք նախագահներն էլ ունեն վիթխարի լումա այդ առումով։ Ու այն կետը, որին մենք հասել էինք, այսպես ասենք 2018-ին, թեև դա վերջնական լուծում չէր, սակայն սա վիթխարի քայլեր դեպի լուծում։ Ուղղակի այդ տարիները դրանք ոչ թե վատնած տարիներ էին։ Ամեն անգամ մենք նորանոր քայլ էինք կատարում։ Անգամ ապրիլյան պատերազմից հետո մենք կարողացանք կապիտալիզացնել այդ պատերազմը, ստանալով Սանկտ Պետերբուրգի եւ Վիեննայի պայմանավորվածությունները։ Այնպես որ սա քայլ առ քայլ մոտեցում էր։ Ես այս առումով իհարկե միշտ ցանկանում ես, որ ավելի ինտենսիվ գնան բանակցությունները, բայց ինքը հեշտ խնդիր չի եղել եւ այս սկզբունքները վերջին ժամանակահատվածում են մտել այդ ամեն։ Այդ քննարկման առարկա դարձել։ Շատ լավ։ Ես որովհետեւ չմոռանամ Կարնիկ, ես ժամն էլ արդեն մի ժամ անցել է, մի հատ գարջ հարց տամ, բացի ներկա կառավարությունեն, որ դուք կխոսիք, որ մենք չենք կարող կոալիցիա գազմել մարդկանց հետ, որ չեր գարզիկով քաղաքականությամբ չեն զբաղվում, դուք նկատի ունեք, ես կխորիմ, եթե չէ, խնդրեմ ճշտեք ինձ, նկատի ունեք իշխող քաղաքացիական պայմանագիրի այդ հավաքածուն, թե նկատի ունեք նաև ներկա ազգային ժողովը, որը ներառում է Փառքավաճ Հայաստան, որը ներառում է Լուսավոր Հայաստան։ Ես այլոց մասին հիմա չէի ուզենա գնահատականներ տալ, որովհետև շատ հստակ, եթե օրինակ պայմանական մենք պետք է ինչ որ X քաղաքական ուժի հետ մտնենք կոալիցիայի մեջ, մենք պետք է շատ հստակ ամրագրենք թղթի վրա միջազգային ասպարեզում նրանց կոնցեպտը, ինչ սկզբունքների հիման վրա ենք շարժվելու առաջ, ինչ դերակատարում ենք տեսնում Ռուսաստանին, Մինսկի խմբի համանախագահներին, առանձին ԵՄ-ին, առանձին Ամերիկային, Իրանին, Վրաստանին, այսինքն այդ բոլոր սկզբունքների վերաբերյալ, եթե չեղան ընդհանուր մոտեցումներ, առնվազն ուղղակի առումով ոչ թե քայլերի, կոալիցիայի մասին խոսելը երևի թե լինի անիմաստ։ Բայց դրա համար ընտրական օրենսգիրքը նախատեսել է նաև որոշակի ժամկետ, որպեսզի կողմերը ոչ թե ոտքի վրա պայմանավորեն ձեռքի տան ասեն գնացին կոալիցիա, որ նրանք կարողանան հասնել համաձայնության այդ հարցերի շուրջ։ Այո, կան հետ եւս երբևէ հնարավոր չի կոալիցիա, այնքան արմատական են մեր տարբերությունները ի սկզբանե։
բայց նրանց թվարկել էլ կարժի, որտեղ իրենց թվարկել արդեն իրենց գովազդել կնշանակի։ Եթե կարենայի, Գարո, ես մի հատ վերջին հարցում, եթե կարելի է։ Պարոն Հարությունյան, գուզեի ձեզ հարցնել, թե սպյուրքին թերը ինչ կրնալալ, ոչ թե Հայաստանի, բայց ազգային անվտանգության, Հայաստանի ազգային անվտանգության վերաբերյալ սպյուրքին թերը ինչ կարող է լինել աբակա Հայաստանի։ Ձեր կարծիքները։ Սպյուրքի դերը վիթխարի է, ընդ որում սպյուրքի դերակատարումը չպետք է լինի, այսպես ասենք, միակողմանի, ոչ թե մենք ունենք ակնկալիք սպյուրքից, այլ դա պետք է լինի շատ հստակ գիտակցված, համատեղ աշխատանք, որտեղ Հայաստանն էլ պարտավոր է օգնել սպյուրքին։ Մենք չենք կարող ակնկալել միակողմանի։ Վիթխարի մարդկային ռեսուրս, ինտելեկտուալ պոտենցիալ։ Խոսքը ֆինանսներին չի վերաբերում, հավատացեք, դա 10-րդ խնդիրն է ընդհանրապես։ Այս այն մարդկային ռեսուրսը եւ պոտենցիալը, որ մենք ունենք, որտեղ մենք իսկապես կարող ենք անկաշկանդ, բայց փակ քննարկումներ անել եւ գտնել յուրաքանչյուրի առավել արդյունավետ դերակատարումը ընդհանուր ռազմավարության մեջ, ես կարծում եմ այդ պոտենցիալը չօգտագործելը նշանակում է կրակել սեփական ոտքին, հա։ Անջատվեցա։ Նորից դայնը մի բան ընդհատվեց ու հետո այո։ Եղավ։ Այո, շատ շնորհակալություն, պարոն Հարությունյան, կարծեմ արդեն մեր ինչպես որ Գարոն ասավ, մեր 1 ժամը անցել է եւ գուզեի ցեզի դալ պարոն Հարությունյան վերջին խոսք, վերջին խաղապարներ մեր ընդհանրապես մեր հետևողները այդ intellectual-ներն են շիդագը սպյուրքի մեջ անշուշտ Հայաստան եւ Արցախ եւ գուզեի ցեզ վերջին խոսքը դալ որ իրենց մեր ասենք թե Հայաստանի աբակային այդ թերերը ինչպես որ ասիր ինչ ոլորտներում գրնան սպյուրքը հայերը օգտակար դառնալ այո բայց ձեր կարծիքով թե այդ սպյուրքի եւ Հայաստանի հարաբերությունը ինչ what I guess my question is what do you wait to see from the diaspora in terms of the new Armenia? What do you wait to see in terms of from institutions and from individuals? Առաջին հերթին Գառնիկին ստվում է մենք պետք է ունենանք ի վերջո ազգային ծրագիր, ազգային գաղափարախոսական ծրագիր, որը մեզ միավորում է, անկախ նրանից դու Հայաստանում ես, դու Հայաստանի քաղաքացի ես, ցանկացած հայի միավորող ազգային գաղափարախոսություն։ Սա առաջնահերթն է, բայց սա ընդհանրապես հենքն է, փիլիսոփայական հենքն է յուրաքանչյուրիս համար, բայց դա չիմանալը, դա չմշակելը եւ չզարգացնելը կարծում եմ անթույլատրելի է։ Իսկ ինչպիսին եմ ես տեսնում, նախ նշեմ, որ մեր սփյուռքը շատ տարբեր է։ Եվ սփյուռքի յուրաքանչյուր հատվածի հետ կապված կան սպეციფიկ ձևեր աշխատելու, որտեղ մենք ունենք աշխատանքային սփյուռք, մենք ունենք վերջին տարիների սփյուռք, մենք ունենք ցեղասպանությունից հետո մազապուրց եղածների սերունդները եւ այլն։ Եվ այդ սփյուռք հատվածները բնականաբար ունեն նաեւ իրենց ներքին խնդիրները, քաղաքական կուսակցությունները, որոնք մինչև հիմա երբեմն իրար միջև ունեն շատ լուրջ հակասություններ եւ այլն։ Որոշ դեպքերում մենք պետք է մտածենք ապա քաղաքական կառույցներ, մասնագիտական կառույցներ ստեղծելու եւ իրավաբաններ Armenian Bar Association-ը դրա վառանդամներից մեկն է, հա, ներկայացուցիչներից մեկն է իմ գաղափարի։ Բայց մենք պետք է իսկապես առանձին սփյուռքի հետ միասին, ոչ թե այստեղ նստենք ես իմ կաբինետում եւ ասեմ, այս սփյուռքի հետ մենք այսպիսի գծագրեր ենք գծում։ Մենք պետք է ձեր հետ միասին դա ստեղծենք, որտեղ իմ կաբինետում գծվածը չի աշխատի, ոչ էլ ձեր կաբինետում գծվածը կաշխատի։ Մենք պետք է միասին նստենք ու ոչ թե էկրանների առաջ, ոչ թե ֆորումներ, որտեղ կան պաշտոնական ելույթներ, այլ աշխատանքներով դնենք ու գնանք առաջ, մշակելով սփյուռքի դերակատարումը Հայաստանի կյանքում եւ Հայաստանի դերակատարումը սփյուռքի կյանքում։ Կարճ այդպես։ Շատ գեղեցիկ, պարոն Հարությունյանը, կարծեմ այդ ազգային ծրագիրի գեդը շատ կարևոր գետ մնե the idea of national
What's the best translation, Garo? National consciousness, identity. National agenda. National agenda. National agenda. Yes. And I think that that's a very powerful note to close our discussion with. I think that both of our viewers and our guests would agree on that point. To all the tens. And with that, I'd like to pass it on to Garo for his closing remarks. Thank you. First, I want to thank Mr. Harutyunyan. Իսկապես շատ շնորհակալ ենք պարոն Harutyunyan, ձեր ժամանակի համար, ձեր միտքերը փոխանակելու պատրաստակամության համար, ձեր համեստության համար, բարի ինքուն իմաստով, որովհետև առիթ ունեցանք մի քիչ զրուցել նախքան լայվը սկսելը, գցանկանամ ձեզ ամենայն հաջողություն իշահ Հայաստանի հանուն հայության, հանուն այդ ազգային ծրագրի։ Ես կխորհեմ, որ մենք լինելով թարերը թար գոյատևած ազգ, մենք լինելով ավասիկ 30 ավելի տարի, 30 տարի անկախացած դորից անկախացած պետություն, մանդատ ունենք մեր առաջ, բոլորս ալ, որտեղ որ մենք բնակենք, եւ իմ հույսը հավատքը այն է, որ մենք պիտի կարողանանք եղանակի համեմատ փոխել մեր մոդեցումը եթե պետք է եւ անել այն ինչը որ բարդաթիր է մեր համար անել գոյատևելու համար որովհետեւ մեր առաջիկա սերունդները ունենան այդ արիթը ինչպես որ դուք ասիք սերնդափոխության առումով դառնալ աբակա արտարատատության նախարարներ, աբակա վարչապետներ, աբակա նախագահներ, աբակա ազգային ժողովի անդամներ, աբակա դիբար քաղաքացիներ Հայաստանի եւ ինչու՞ չէ Արցախի հանրապետության։ Այդ նպատակով է որ մեր ծրագիրը կշարունակվի այս հարաճիգա շաբթվա ընթացքին մենք նպատակ ունենք հյուրասիրելու դարբեր քաղաքական գործիչներ մինչև այս ընդդության շեմին եւ հույս ունենք որ հունիսի 21-ին գունենանք այդ խոհեմությունը դասմելու վերանորոգված նոր կառավարություն եւ գնալու առաջ եւ ես կցանկանամ որ պարոն Harutyunyan դուք մաս կազմեք այդ առաջիկա Հայաստանին ծեր ներդրումով, ծեր փորձով, ծեր փորձառությամբ եւ ծեր նվիրումով շատ շնորհակալություն ցեզի եւ մնանք կապի մեջ իրար հետ հանուն մեր հայրենիքի շնորհակալ եմ Շնորհակալություն Պարոն Kerkonian, պարոն Ghazarian, իսկապես դել է շատ հետաքրքիր շփվել, ես երբեմն առիթ ունենում եմ երբ հնարավորություն է լինում տալ ձեր հարցազրույցները եւ կարծում եմ շատ օգտակար են իսկապես։ Շնորհակալություն։ Բարի օր ձեզ։